Շարունակում ենք ներկայացնել Երևան քաղաքի կանաչ տարածքների քարտեզագրման և ծառերի գույքագրման բազմափուլ աշխատանքները։ Այս տեսանյութում ներկայացվում է տվյալների մշակման գրասենյակային աշխատանքների համախումբը, որոնց շնորհիվ հավաքագրված տվյալները մուտքագրվում են շտեմարան և յուրաքանչյուր ծառ ստանում է իր ուրույն բնութագիրը։ 2025 թվականից սկսած աշխատանքները կատարվել են Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանում։ Դաշտային չափումների արդյունքում մենք հավաքել ենք տվյալներ կանաչ տարածքների, ոռոգման համակարգերի և այլ ենթակառուցվածքների վերաբերյալ։ Հավաքագրված տվյալները ArcGIS Pro ծրագրի միջոցով ներմուծում ենք շտեմարան։ Կանաչ տարածքների վերաբերյալ մենք ունենք բուսականություն կետային, բուսականություն գծային և մակերեսային շերտեր։ Կանաչ տարածքների վերաբերյալ հավաքագրում ենք բուսականություն կետայինը, դրա մեջ մտնում են ծառերի և թփերի տեսակները, բարձրությունը, տրամագիծը, վիճակը, ինչպես նաև լուսանկարները։ Մակերեսային շերտերի մեջ գրում ենք մակերեսի ծածկույթը, ինչպիսին է նա, սիզամարկ է, ծաղկային ձևավորում է, վիճակը ինչպիսին է, մակերեսը ինչ չափի է։ Բացի դրանից, նաև կենդանի ցանկապատների մասին տեղեկություն ունենք, նրա բարձրությունը, էլի տեսակը և լուսանկարները։ ArcGIS Pro ծրագիրը մեզ տալիս է հնարավորություն աշխատել մի քանի վարչական շրջաններում, ինչպես նաև տեսնել նրա տվյալները 3D պատկերներում։ Շտեմարան ներմուծվող տվյալները անցնում են բազմակի ստուգում, որի արդյունքում մենք ունենում ենք ավելի ճշգրիտ տվյալներ ծառերի տեսակի, վիճակի, բարձրության, տրամագծի վերաբերյալ։